միջոց ուղղադրվում է։ Դա նախաքննական մարմնի քննչական դեպարտամենտի քննիչի որոշման արդյունք է։ Ես այստեղ որևէ առնչություն եւ միջամտություն չունեմ, գիտեք, բայց որտեղ է գնացել։ Իհարկե գիտենք, մի անգամ էլ գնացել եւ առաջին իսկ պահանջով եկավ եւ ներկայացավ դատարան։ Պարոն Վանեցյան, վարչապետը հայտարարություններ արեց դատական համակարգի վերաբերյալ, ասաց նաեւ որ վեթինգ է իրականացվելու։ Դուք կոնկրետ օրինակ տվյալներ ունեք, թե կան արդյոք զանգով որոշումներ կայացնող դատավորներ կամ։ Եթե նման տվյալներ ես ունենամ, անմիջապես կձեռնարկեմ օրենքով վերապահված բոլոր անհրաժեշտ միջոցառումները, որպեսզի նման երևույթները բացառենք։ Բայց առանձնացնում եմ, որ կան դավաճաններ, որոնք պատրաստ են ցանկանում։ Ես այդ հարցին մի քանի անգամ պատասխանել եմ, ես այդ հարցը կթողեմ առանց մեկնաբանության, խնդրում եմ հետ։ Իսկ առաջ վեթինգի պիտի ենթադրի պարոն Վանեցյան, առաջ վեթինգի բոլորը պիտի ենթադրեն այդ թվում առաջն, այդ թվում եթե դերմինը ասել է կարող։ Հարհասարակությունը ոչ։ Լուստրացիան ի՞նչ է, մի հատ ասեք, լուստրացիայի մեկնաբանությունը տվեք, հետո ասեք։ Անվանեցյան, դուք էլ կապեր ունեք քաղաքական բազմաթիվ իշխանությունների հետ, ինչի արդյունքում նրանք ջրի երես ավելի պարզ էսպես դուրս կգան։ Ինչ կապեր ունեմ, ինչ կապեր ունեմ, որը մինչև հիմա դուրս չի եկել։ Նախկին համակարգում աշխատել եք, չէ՞։ Եվ կաստեղ մի հոգի, որ նախկին համակարգում չի աշխատել։ Ինչ ծառայություն։ Այսինքն ես ծառայել եմ Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այս ժամանակ արդեն Անվանեցյան, Դավիթ Օանիսյանը, պարոն Յոնիսյանը, պարոն Վանեցյան, Շո։ Բարո Վանեցյան, Դանիել Իոնիսյանը նշում է, որ